նոր զենքեր են գնվում, սենց կարելի է ասել, որոշ դեպքերում աշխարհում ամենալավերը, օրինակ, եթե Սեզարի մասին է խոսքը գնում, դա 100%-ով կարելի է ասել, որ top 3 ինքնագնաց թնդանոթներից մեկն է աշխարհում։ Եթե կիրառելու մասին ենք ասում, բնականաբար դա պրոցես է, որ նոր զինատեսակներից օգտվել սովորեն։ Չեմ կարծում, որ դա հնարավոր չէ, ես ավելին կասեմ, պայմանական Սեզարից օգտվելը, եթե դրան ադեկվատ մոտենալ, շատ ավելի հարմար է, քան, ասենք, չգիտեմ, ակացիա տեսակի թնդանոթից սովետական 152 մմ-անոց, որտեղ որևէ ավտոմատիզացիա կամ թվային հաշվարկներ չեն կատարվում, իսկ ստեղ ահագին հարմար է ավելի այդ ամեն ինչը։ Այո, փչացնելու բան էլ պայմանական ավելի շատ կա, բայց եթե ամեն ինչ անել նենց ոնց որ սովորացրել են Ֆրանսիայում, չեմ կարծում, որ դա